Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այնքան շատ է շուտ է ամբիոնից ինչում իշխանականների կողմից, որ մեկին ուղղակի անդրադառնամ, ասում է, որ զոհված ընտանիքների անդամներին աջակցություն չի ցույց տրվել, անգամ ես եմ հիշում, նոր քիչ առաջ էլի բացեցի այդ բանը, հիշեցի, որ 2500-ից ավելի ընտանիքներ ստացել են այդ աջակցությունը հետից, բայց սրա մասին չի խոսքը։ Հարգելի հայրենակիցներ, մենք իսկապես քննարկում ենք մի նախագիծ, որը իսկապես սեփականազրկման եւ համակարգը հենց ազգային անվտանգության սպառնալիք ստեղծելուն ուղղված նախագիծ է։ Այսօրվա իշխանությունը ցույց է տվել եւ հաստատել է, որ ինչ խոստում որ տվել է, ոտից գլուխ ձախողել է։ Հիմա շատ པարզ հարց են տալիս, ասում են՝ լավ, ընդամենը 2 տարվա համար երաշխավորվեք, որ չի թանկանալու, եթե դուք եք կառավարելու այս համակարգը։ Բայց հատուկ իշխանության վարկագծին փորձելով մարդկանց վարկաբեկել, արված աշխատանքը վարկաբեկել, ավելին, փորձելով ստեղծել մի հատ նես պատկեր, որ իրենք հետևողականորեն հայ ժողովրդի բարին են ուզում, իսկ այ չար ուժերը այստեղ նստած հակառակն են անում, լինելով չար ուժեր, լինելով այս ամեն ինչը ստեղծող, գեներացնող մարդիկ, ամեն ինչի մեջ մեղադրում են։ Ոչ ավել, ոչ պակաս, հիմա ամբողջ համակարգը ներկայացվում է մեղադրանք իշխանության զավթման, ահաբեկչության եւ այլնի մեջ։ Այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետությունում կա մի խումբ, որը որ իշխանությունն էլ է զավթել եւ ամենօրյա ռեժիմով ահաբեկչություն է իրականացնում, դա դուք եք։ Դուք Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Եվ հիմա էլ հերթը հասել է սեփականության զրկման գործընթացներին։ Մնացած բոլոր մանրամասնությունները, պարոն Վարդանյան, հանձնաժողովում քննարկումների ժամանակ մասնագիտական, իրավական, հակասահմանադրականություն այս ամենի կներկայացվի։ Սիրելի ժողովուրդ, մի բան հստակ է։ Այս նախագիծը կյանքի կոչվելու դեպքում ոչ միայն վատանալու է համակարգը, այլ նաև Հայաստանը հայտնվելու է ծանր վիճակում։